Մարտի 8. Սատոնը երբ կանայք եւս մեկ անգամ իրենց սիրված ու կարևորված են զգում։ Կանանց միջազգային օրը այսօր տարբեր երկրներում նշվում է յուրովի։ Որոշ երկրներում այսօրը բողոքի ու պայքարի, որոշ երկրներում էլ կանացիության փառաբանման օրն է։ Երևանն այսօրը տոնում է իրեն բնորոշ ջերմությամբ։ Քաղաքն այսօր լի է ժպիտներով, ծաղիկներով ու գրկախառնություններով։ Կանանց այսօրվա փայլող աչքերը ապացույցն են այն բանի, որ ընտանեկան ջերմ հավաքույտները, ընկերների հետ ճաշելը եւ սիրելիի հոգատար վերաբերմունքը կնոջը կարող են դարձնել գեղեցիկ, երջանիկ ու ուժեղ։ Ինչ նվերներ կցանկանայիք ստանալ։ Արդեն ստացել եմ։ Ծաղիկներ, իմ ամենասիրելի նվերն է։ Պետք է չտոներին սпасել, պետք է միշտ սիրել ու միշտ նվերներ առանց առիթի առնել։ Կցանկանայի ավելի շատ ծաղիկներ ստանալ, այսօր իդեպ ստացել ենք, եւ կցանկանայի ընտանիքիս հետ տոնել այս տոնը։ Բայց չեմ կարող, որովհետև նշեցի, որ հեռու ենք։ Ինձ թվում է, այս տոնի համար ամենագեղեցիկ նվերը դա ծաղիկները կլինի, որ կուրախացնի բոլորին։ Ակնհայտորեն երևում է, որ հայ կնոջ համար հոգատարությունն ու ջերմությունը սիրո լավագույն դրսևորումն է։ Սակայն այս տոնն ի սկզբանե սիրո ու հոգատարության մասին չի եղել։ Մակը միայն 1975 թվականին է հատուկ բանաձևով մարտի 8-ը կանանց միջազգային օր հրճակել։ Ավելի քան մեկ դար առաջ, երբ սկսվում էր կանանց իրավունքների համար շարժումը, շատ երկրներում կանայք էժան ու շահագործելի աշխատուժ էին։ Չունեին անգամ ընտրելու եւ ընտրվելու իրավունք։ Իրավունքների համար պայքարը նախ եւ առաջ սկսվել է աշխատանքային արդար պայմանների այնի իրավունքի պահանջից։ Իսկ զբանե այն չի եղել հոգատարության ու սիրո մասին։ Ես փորձում եմ ամեն մի փոքր տոն, որ ինչ-որ մի հետաքրքիր ձևով լցնել։ Նվերով կլինի, քաղցրավենիքով կլինի, առավոտվա նախաճաշով կլինի, հետաքրքիր ինչ-որ մի բան յուրովի լինի։ Երևի թե այսօրվա բարի մաղթանքները, ջերմությունը, սերը հարազատների ու շրջապատող մարդկանց։ Լավ տրամադրությունը ամեն դեպքում ամեն ինչ արժի։ Լավագույն նվերը իրար հարգել, իրար սիրել, այդ է իմ համար ամենից լավ նվերը։ Սիրո լավագույն դրսևորումը, ինչպես իմ ամուսինն է, այսքան հոգատար ու շատ իր ամուսին, որ արդեն ամեն օրը սիրով է իմ լցնում, տոն է դարձնում։ Պարտադիր չէ էլի մի ամսակ լինի, որ կողակցին ջերմություն 10, սեր 10, ուշադրություն 10, դա կարևոր է։ Այսքան տարի անց, երբ տոնը վերածվել է կանանց սեր ու ուշադրություն նվիրելուն, կարելի է ասել, որ կանայք լիովին գտել են իրենց արժանի դերը տղամարդկանց եւ աշխարհի սրտում։ Սիլվի Մուրադյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն այսօր։